Լրատվական ռադիոյի եթերում հակառասպել հաղորդաշարն է բարի օր տաղավար Միլյան Նախաչատրյանն է։ Այսօր մեզ մոտ, այսպես ասած, հատուկ թողարկում է, մենք հյուրընկալել ենք Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսանի պրոֆեսոր Հերունու ազգային տիեզերական կենտրոն ծրագրի ղեկավար Արևիկ Սարգսյանին, բարև ձեզ, շատ շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Խոսելու ենք ակադեմիկոս Փարիզ Հերունու նախագծած և կառուցած ռադիոօպտիկական դիտակի մասին, քանի որ որքան ես հասկանում եմ, դիտակը այս պահին կոնսերվացված վիճակում է, չի գործում, բայց կան մարդիկ, ովքեր շատ շահագրգռված են, որպեսզի այն աշխատի, քանի որ դա կարող է նպաստել գիտության զարգացմանը Հայաստանում և ընդհանրապես այս ոլորտի զարգացմանը։ Հիմա Տիկին Սարգսյան, խնդրում եմ ներկայացրեք մեր ռադիոլուսողների և ռադիոդիտողների համար, թե ինչ է իրենից ներկայացնում ռադիոօպտիկական դիտակը։ Խնդրեմ։ Սիրով շնորհակալ եմ հրավերի համար և պետք է նշեմ, որ այո, ռադիոդիտակը պետք է աշխատի և փառք ու պատիվ բերի, շարունակի փառք ու պատիվ բերել Հայաստանին։ Գիտեք, անտենաները տարբեր են լինում։ Ռադիոդիտակը ընդհանրապես դա անտենա է, հզոր անտենա։ Ըստ երևույթին ռադիոլսողները և ռադիոդիտողները ծանոթ են հեռուստատեսային անտենաներին, ծանոթ են ԱՊՍԵ կոչվող արբանյակային հեռուստատեսության ազդանշանը ընդունելու անտենաներին, դրանք շատ տարածված են և նույնիսկ կենցաղային են։ Բայց կան անտենաներ, որոնք շատ ավելի հզոր են և նախատեսված են շատ ավելի հեռու տարածության վրա կապը հաստատելու համար և կամ ազդանշան ուղարկելու կամ ստանալու համար, և այդպիսիք են ռադիոդիտակները։ Պատկերացրեք այն թաս կոչեցյալը, դա պարաբոլային հայելի է, մակերեսի ուրեմն կորությունը պարաբոլիկ կոր է, և դա պատկերացեք դրանից շատ ավելի մեծը, առհասարակ արբանյակային հեռուստատեսության թասերը 1 մետրանոց են, 70 սանտիմետր տրամագիծ ունեցող թասեր են, իսկ պատկերացրեք 70 մետր, 100 մետր, այդպիսի մի էլի պարաբոլիկ կորություն ունեցող հայելային անտենա, 100 մետր դա մոտավորապես ֆուտբոլի դաշտի չափսն է, որը կարող է այդ թասը պտտվել և կարող է զննել երկնակամարի ցանկացած կետ, ուղվում է անտենայի ճառագայթը դեպի ցանկացած կետ շնորհիվ նրա շարժման։ Այդ արդեն ռադիոդիտակ է։ Աշխարում այդպիսի մեծ տրամագից, այսինքն բացվածք ունեցող հզոր ռադիոդիտակները շատ չեն։ Դրանց կարելի է մատների վրա հաշվել 10-ից մինչև 12-ը։ Դրանք կառուցված են և աշխատում են աշխարի տարբեր երկրներում, ինչպիսիք են Գերմանիան, Ամերիկան, Ավստրալիան, Ճապոնիան, Ռուսաստանը։ Եվ որքան հասկանում եմ, այսօր բավականին փոխկապակցված են, չէ՞։ Կարող են իմիջայելոց նրանք միասին էլ կարող են աշխատել, լավ շեղեցիկ, եկեք շեղվենք, որովհետև հետաքրքիր է, երբ այդ խոշոր ռադիոդիտակները, խոշոր անտենաները աշխատում են սինխրոն հատուկ ծրագրերի շրջանակներում, դա կոչվում է ռադիոինտերֆերոմետրիա, ապա ստացվում է, որ կառուցվում է այսպես կոչված վիրտուալ բացվածք, և պատկերացրեք, նրանք միասին աշխատելով կարող են փոխարինել մի երկրագնդի տրամագծի չափով մի անտենա, իսկ այդ հզոր չափսեր, հսկայական չափսեր ունեցող անտենան ի վիճակի է տեսնել շատ-շատ ավելի հեռուն, և բարի զբուն իմաստով վերջերս այս տարվա ընթացքում է դա տեղի ունեցել, հայտնի դարձավ Սև խորոչի նկարը, հիշում եք, այդ դա հնարավոր դարձավ ստանալ, գիտնականները կարողացան դա ստանալ շնորհիվ այդ ռադիոինտերֆերոմետրիայի, այսինքն խոշոր ռադիոդիտակների համատեղ աշխատանքի։ Նման ուրեմն աշխատանքը հնարավորություն է ստեղծում նաև
էլի շատ հեռու տիեզերքում, տարբեր գալակտիկաների ներսում գտնել մոլորակներ, այնինչ հնարավոր չի ոչ մի դիտակի միջոցով տեսնել մոլորակներ և պարզել, թե ինչ կա այդ մոլորակների վրա, ինչից են նրանք պատրաստված ներողություն, ինչից են կառուցված, հետաքրքիր մի նյութ եղավ անցյալ տարի, գտան մի մոլորակ, որ ամբողջությամբ ադամանդից է, բայց շատ հեռու է, ամբողջ սրտի, չէ՞։ Այսպես ռադիոդիտակները, որ ասացի, այդ շատ զարգացած երկրներում են կառուցված, ի դեպ ոչ միայն մի երկրի, այլ մի քանի երկրների համատեղ աշխատանքի շնորհիվ են նրանք կառուցվել, նախագծվել և գործում են, դրանք հզոր անտենաներ են։ Այս մեր հայկական ռադիոօպտիկական դիտակը էլի հզոր անտենա է, որը յուրովի կառուցվածք ունի, յուրովի դիզայն, ինչպես ասում են։ Փարիզ Հերունին ուրեմն որոշեց, որ քանի որ անհրաժեշտ է անտենայի ռադիոդիտակի լավ աշխատանքի համար, անհրաժեշտ է, որ այն շատ զգայուն լինի, նրա կառուցված այդ անտենայի նրա ծրագրում, կառուցվածքային նախագծում նախատեսվել է հայլու մակերեսը անշարժ պահել, ի տարբերություն են թասերի, որ ասացի պտտվում են ֆուտբոլի դաշտի չափով, հա, չէ՞, որ դա ծանր բան է և մեծ ճշտությամբ տեղաշարժել շատ բարդ է և աղավաղումներ միանշանակ կան, իսկ եթե այդ ամբողջ ծանրությունը անշարժ լինի, բայց պետք է լինի սֆերիկ մակերես, ինչը մեր անտենան է, իսկ շարժվի ուրեմն ընդունիչը երկրորդական հայլումի հետ միասին, մենք ճոճանակ ենք ասում, այդ կառուցվածքը ափսոս նկար չունենք հիմա, որ ցույց տանք, դա ապահովում է անտենայի բարձր ճշտությունը։ Եվ մեր ռոդը, իսկ մենք դա ռոդ ենք անվանում, ռոդ 54-26, որովհետև բացվածքի չափսը 54 մետր է տրամագիծը, և համակցված է այն անտենան, համակցված է օպտիկական դիտակի հետ, որի չափսը 2.6 մետր է։ Այդպիսի կառուց աշխարհում չկա, ռադիոօպտիկական դիտակ, միակն է։ Փաստորեն մենք ունենք մի գործիքով երկու գործիքի գործողություն կատարելու հնարավորություն, կան հայտնի են աստղագիտական դիտակները, ինչպես մեր բյուրականի աստղադիտարանի դիտակներն են, և հայտնի են ռադիոդիտակները, ինչպես ասեցի, աշխարհում տարբեր երկրներում։ Մենք գիշերվա իհարկե ընթացքում կարող ենք մի գործիքով միաժամանակ և լույսի օպտիկական տիրույթում և ռադիոտիրույթում դիտումներ կատարել, իսկ դա շատ հարմար է, որովհետև երբ ուսում ռադիոաստղագետները, ռադիոդիտակները օգտագործում են ռադիոաստղագետները, որպեսի ուսումնասիրեն տիեզերքը, երբ ռադիոաստղագետները զննում են այս կամ այն օբյեկտը տիեզերքում, ռադիո տիրույթում այն անտեսանելի, անլսելի ալիքների հատվածում, հետո համադրում են օպտիկական տիրույթի հետ, այսինքն իսկ ինչ է երևում այդ նույն ուղղությամբ, իսկ մեր գործիքը, ինչպես արդեն ասացի, միաժամանակ կարող է աշխատել երկու տիրույթներում։ Ներողություն, այստեղ մի հատ փոքրիկ ընդհատում անեմ, հարց ինձ մոտ առաջացավ, իսկ ինչու չկա աշխարհում նման դիտակ, ինքը շատ ֆինանս պահանջող երևույթ է, այսինքն ինքը կառուցված է օպտիկական չկա։ Լրատվական ռադիոյի եթերում հակաառասպել հաղորդաշարն է, այս պահին կընդհատվենք կարճ լրահոսով, կվերադառնանք հաշված րոպեներ անց, մնացեք մեզ հետ։ Լրատվական ռադիոյի եթերում շարունակվում է հակաառասպել հաղորդաշարը։ Այսօր զրուցում ենք Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանի պրոֆեսոր Արևիկ Սարգսյանի հետ։
փոփոխվող, տեղափոխվող, ուրեմն զանգվածը։ Մեր դեպքում օպտիկական հայլին ծառայում է, իհարկե զանգված ունի, եւ շարժական մասի վրա է տեղադրված, բայց այն ծառայում է նաեւ որպես հակակշիռ։ Ուրեմն շարժական մասը փոքր հայլին է, եւ այդ ճոճանակը պատտվելու համար, շարժվելու համար անհրաժեշտ է, որ ուրեմն կենտրոնից, հա, առանցքի առանցքի ուղղությամբ լինել նաև հակակշիռ։ Այսպես թե այնպես կառուցվածքային ուրեմն նախագծում այդտեղ նախատեսված էր ճուգուն տեղադրել քաշ, որը կծառայի որպես հակակշիռ։ Հերունին որոշեց, որ ավելի լավ է օգտակար բան տեղադրի այնտեղ հակակշիռի համար, եւ տեղադրվեց օպտիկական դիտակը։ Այնպես որ մեր օպտիկական դիտակը եւ օգտակար ֆունկցիա է կատարում բարձր բուն իմաստով դիտման համար եւ հակակշիռ է ծառայում։ Մեր կառուցվածք ունեցող ռադիոդիտակներ, այսինքն հերոնու նախագծով տարբերակներ չկան աշխարհում։ Կա եւս մեկ էլի սֆերիկ անշարժ մակերես ունեցող անտենա, 305 մետր տրամագիծային ունի, Արեսիբոյում է, Պուերտո Ռիկո կղզում, Ամերիկայում կառուցված 60-ական թվականներին, բայց նրա ուրեմն երկրորդական հայլու շարժման եւ ընդունիչի շարժման համակարգը բոլորովին այլ է, եւ այնտեղ տեղադրել օպտիկական հայլի հնարավոր չէր լինի եւ չեն էլ կարող։ Շատ լավ, այսօր դիտակը կոնսերվացված է, ինչպես ասացիք, ես պարզապես ներկայացնեմ, հարցում էի ուղարկել Չափագիտության ազգային ինստիտուտ, քանի որ որքան հասկանում եմ, նրանք են պատասխանատու այսօր դիտակի կոնսերվացման համար, եւ պարոն Ոսկանյանից ստացել եմ պաշտոնական պատասխան, որտեղ գրված է, որ ըստ նաև գիտության և գիտության նախարարության ստեղծված, հա, աշխատանքային խումբ է ստեղծվել, որը եկել է եզրակացության ուսումնասիրությունների արդյունքում, որ դիտակը ժամանակին այստեղ մեջբերում անեմ, հա, դիտակը ժամանակին առաջադեմիական նախագիծ է եղել, նրա կառուցումը սկսվել է անցած դարի 70-ական թվականներին, 85-87 թվականներին կատարվել են ռադիո աստղադիտակի անտենային կարգավորման աշխատանքները, այժմ այն լուրջ վերանորոգման կարիք ունի, ուստի ի վիճակի չէ գիտության ժամանակակից խնդիրներ լուծել։ Նաև նշվում է, որ Հայաստանում ռադիո աստղադիտությամբ զբաղվող գիտական դպրոցի բացակայության պատճառով իրատեսական չէ նաև Հայաստանում այն գիտական կամ կիրառական խնդիրները ձևակերպելը, որոնք կարելի կլիներ լուծել ՌՈԹ 54-26-6-ի օգնությամբ, ճիշտ արտասանեցի, ես հույս ունեմ անունը, ինչպես դուք կմեկնաբանեք սա պաշտոնական կարծիքներ, այո, այսօր Չափագիտության ազգային ինստիտուտի ուրեմն իրավասության տակ է գտնվում ոչ միայն ռադիոդիտակը, այլ նաև Արագածի ամբողջ գիտական կենտրոնը, այն ակտիվները, որոնք ստեղծվել էին ժամանակին ակադեմիկոս Փարիզ Հերունու ուժերով, իսկ դա անտենային չափման էտալոններն են, դա տարբեր շինություններ են, մոտավորապես 80 հեկտար տարածքի վրա, օրգով գյուղի, օրգով եւ տեղեր գյուղերի արանքում գտնվող այդ տարածքում։ Չափագիտության ազգային ինստիտուտը ստեղծվել է 2012 թվականին էկոնոմիկայի նախարարության որոշմամբ այն ժամանակ։ Այդ հիմնարկությունը շատ լուրջ տարբեր այսպես նպատակների է ծառայում, այն պատասխանատու է Հայաստանի բոլոր տեսակի հաշվիչների, կշերքների և այլ գործիքների համար, շատ հեռու է գիտությունից այդ հիմնարկը, բոլորովին աղերս չունի, և հանձնել Արագածի գիտական կենտրոն այդ հիմնարկին, և այն ժամանակ էր սխալ, և մինչ որ ասել, տարիներ շարունակ, պաստորեն արդեն 7-րդ տարին է,
Հա, ճիշտ է, այո, մինչև 2019-ը, այդ հիմնարկը, ուրեմն, Արագածի գիտական կենտրոնի զարգացման համար, պահպանման և զարգացման համար, պետությունից ստանում է շուրջ 50 միլիոն դրամ տարեկան, սակայն հատկապես սկզբնական տարիների ընթացքում շատ լուրջ թալան է տեղի ունեցել տարածքում. Ոչնչացվել և թալանվել են 11 ազգային էտալոններից մեծամասնությունը, այսօր մնացել են 4-ը ընդամենը, անտենային էտալոնների մասին։ Երբ բանը հասավ ռադիոդիտակին արդեն 2015 թվականին, հիմնարկության ղեկավարությունը մտադրություն ուներ քանդելու, ձուլելու և վաճառելու մետաղը։ 2015 թվականին իմ ջանքերով և երիտասարդ գիտնականների ջանքերով ուրեմն այնպես ստացվեց, որ կառավարության այն ժամանակվա ղեկավարները հանձնարարեցին գիտության պետական կոմիտեին ստեղծել այդ աշխատանքային խումբը, որի եզրակացության մասին այդ նամակում է ասվում, իդեպ վեճպերումներ են արվում, բայց ոչ լրիվ։ Ամբողջ եզրակացությունը գիտական խմբի կցված է, այո, պարզապես մեր եթերը չի հերիքի այն ընթերցելու համար, բայց ես ասեմ, որ քանի որ ասեցի արդեն, հա, այդ աշխատանքային խմբի ստեղծումը շատ էական էր այդ պահին, որպեսի ամրագրվեր, որ սա գիտական գործիք է և ոչ ոք ոչ իրավունք ունի, ոչ էլ այսպես փորձ չկատարի հերունու գիտական ժառանգությանը կպնել, և դա ամրագրվեց եզրակացության մեջ, եզրակացության արդյունք, ես մի քիչ հետո կանդրադառնամ դիտողությանը, բայց ասեմ ինչ է, ինչպես է ավարտվում այդ եզրակացությունը աշխատանքային խմբի եզրակացության մեջ, առաջարկվում է նույն Չապագիտության ազգային ինստիտուտին և նախաձեռնող խմբին իմ ղեկավարմամբ այդ ժամանակ, որոնել արտաքին ֆինանսավորում և ուրեմն կարողանալ Արագածի գիտական կենտրոնում և ռադիոդիտակի հիման վրա ձևավորել գիտակրթական և ինչպես նաև գիտական տուրիզմի համար ծառայող օբյեկտ։ Ես ճիշտ եմ հասկանում, որ այս ամբողջից մի այսպիսի հետևության եք եկել, որ այո, դիտակը ինքը գիտական արժեք է իրենից ներկայացնում, բայց այսօր Հայաստանի Հանրապետությունը ի վիճակի չէ ֆինանսավորել, հա, այո, այո, 2015 թվականի այդ եզրակացության մեջ դրված է կետ 1 Հայաստանի ֆինանսավորումը ապահովել հնարավոր չէ, կետ 2 փորձել գտնել և աշխատացնել, իսկ պետք է ասեմ նաև, հա, ձեր հաղորդման անունը շահարկելով, որ չգիտես որտեղից և մի գուցե հայտնի, բայց անհայտ աղբյուրներից առասպելներ ու ասեկոսներ են տարածվում, ընդ որում հասել են արդեն նույնիսկ նախարարների մակարդակի, թե այս անտենան երբեք չի աշխատել, հերունին սխալ է այն կառուցել են, իսկ զբան է, դրանք ամբողջը սուտ են։ Անտենան կառուցվել է և հանձնվել է շահագործման 87 թվականին, 80-ականների ընթացքում կառուցվել է և հանձնվել է շահագործման, 88 թվականի ավերիչ երկրաշարժի ուրեմն ազդեցությունը Փառք Աստծո չկրել, մենք չափումները կատարեցինք և պարզվեց, որ նույնն է մնացել ամբողջական պարամետրերը, մինչև Հայաստանի անկախությունը սովետական միության փլուզումը շատ քիչ ժամանակ էր մնացել և բնականաբար ֆինանսավորումը դադարեց ընդհանրապես, գիտությունը Հայաստանում շատ դժվար իրավիճակում էր, բայց տարիներ շարունակ մինչև 2011 թվականը պետությունից բազային ֆինանսավորում է ստացել հիմնարկությունը, սկզբից ռադիոֆիզիկայական, ռադիոֆիզիկայի ինստիտուտ գիտահատական, հետո ինչպես ասեցի 12 թվականից դա վերածվեց Չապագիտության ազգային ինստիտուտի ներողություն, մինչև 2019-ը, մինչև վերջ այսօրը,
տարբեր չափերի են դրանք եղել ֆինանսավորումները։ Անկախության առաջին տարիներին դա այնքան չնչին գումար էր, որ հերիքում էր պարզապես մի քանի անգամ օրգով Երևանից գնալ գալու։ Լրատվական ռադիոյի եթերում հակաառասպել հաղորդաշարն է, այս պահին կընդհատվենք կարճ լրահոսով, կվերադառնանք հաշված րոպեներ անց, մնացեք մեզ հետ։ Լրատվական ռադիոյի եթերում շարունակվում է հակաառասպել հաղորդաշարը, հիշեցնեմ, այսօր խոսում ենք ակադեմիկոս Պարիս Հերունու նախագծած և կառուցած ռադիոաստղադիտակի մասին։ Ռադիոդիտակը սարքող անտեննայի մասնագետն է։ Պարիս Հերունին ստեղծել է Հայաստանում հզոր գիտական դպրոց անտեննային մասնագետների, ինժեներիայի, տեխնիկական մասնագիտության դպրոց գիտական, որը մեզ հաջողվել է Պոլիտեխնիկական համալսարանում պահպանել և զարգացնել մինչ օրս։ Թվով շատ, ուրեմն, մասնագետներ արդեն նույնիսկ տեխնացուներ կարողացել են իրենց ներդրումը ունենալ այդ գործիքի պարամետրերի բարելավման, այդ գործիքի մոդեռնիզացիայի կատարելագործման ծրագրեր մշակելով։ Մինչ օրս ես հիմա երկու ասպիրանտ ունեմ, որոնց գիտական թեմաները կապված են ռոդի, ուրեմն, այս կամ այն մոդիֆիկացման, ուրեմն, առանձնահատկության հետ։ Էնպես որ, այո, Հայաստանում ռադիոաստղագիտական դպրոց չկար, փորձեր կատարվել էին ժամանակին Համբարձումյան, Վիկտոր Համբարձումյանի օրոք Բյուրական աստղագիտարանում կար բաժին ռադիոաստղագիտության, հայտնի էր պրոֆեսոր Սանոմյանը այդ գծով, սակայն գործիք չկարողացան կառուցել և չունեին այդ հնարավորությունը զարգացնել ռադիոաստղագիտությունը։ Իմիջայելոց ակադեմիկոս Պարիս Հերունին, հետագայում ակադեմիկոս, իսկ այն ժամանակ նոր գիտաշխատող այդ ռադիոաստղագիտական բաժնի Բյուրականի աստղադիտարանի, նրա երազանքը ստեղծել դիտակը հենց դրանով էր պայմանավորված։ Ռադիոաստղագիտությունը զարգացնել Հայաստանում կարելի է, եթե ունես գործիք, ուրեմն պետք է սարքել անտենան։ Այսինքն մենք գալիս ենք փակ շրջանի, եթե մենք չունենք գործիք, մենք չենք ունենա այս նշված դպրոցը, հա, ռադիոաստղագիտության դպրոցը։ Եվ նրանք չեն կարողանա խնդիրներ դնել, դիտումներ կատարել եւ այլն։ Իսկ մենք ունենք անտենաների հզոր ինժեներների հզոր դպրոց, մասնագետների դպրոց, որոնք ունեն գործիք, որոնք աշխատացրել են ժամանակին այդ գործիքը, իդեպ այդ աշխատանքի ընթացքում այսպես զուգահեռաբար կատարվել են նաև որոշ ռադիոաստղագիտական հայտնագործություններ։ Հայտնի է Պարիս Հերունու 89 թվականին գրանցած ետա աստղը երկվորակների համաստեղությունում, այնպես ստացվեց, որ դիտումների ուրեմն ուղղությամբ էր և պատահաբար, իսկ դա իմ ակբացատրեմ, ինչի չակերտավոր պատահաբար գրանցվեց պայթյուն այդ աստղի վրա, ռադիո պայթյուն։ Բանն այն է, որ այդ աստղը գտնվում է 25 լուսային տարի հեռավորության վրա, 250 լուսային տարի հեռավորության վրա, իսկ դա նշանակում է, որ այդ պայթյունի ազդանշանը ռադիոալիքի տեսքով 250 տարի է հասել, տևել է 6-7 րոպե։ Եվ այդ պահին միացվել է գործիքը, Պարիս Հերունին սարքել է մինչև այդ երկար տառապանքների միջով անցնելուց 20-30 տարի դարվա ընթացքում միացրել է գործիքը դիտում կատարելու համար, ինչ-որ չափում կատարելու համար, և այդպիսի ուրեմն համանգնում է տեղի ունեցել, այդպիսի հրաշքներ տեղի ունենում։ Շատ գեղեցիկ պատմություն է։ Այդպիսի գործեր այս ռադիոդիտակը 24 ժամ պետք է անի։ Եվ այո, պետք է լինեն ռադիոաստղագետներ, որոնք գալու են իրեն դիտումները անեն։ Հիմա ասեմ մեր ծրագրի մասին։ Այդա է ուզում հարցնել, Տիկին Սարգսյան, քանի որ ցավոք սրտի մեր ժամանակը շատ սուղ է արդեն նեղը, այլ խնդրում ներկայացրեք, ինչ եք դուք առաջարկում այսօր անել, ունենք այն, ինչ ունենք, հա։ Իմ ամբողջ գիտական կյանքը կապված է այդ ռադիոդիտակի հետ։ Դա իմ քերի և ուսուցիչ ակադեմիկոս Պարիս Հերունու
կյանքի գործն է։ Ռադիոդիտակը պետք է աշխատի, պետք է հայտնագործություններ կատարի 24 ժամ, պետք է, և ինչպես բոլոր մնացած ռադիոդիտակների դեպքում է, աշխարհի ամբողջ տարբեր երկրներում աշխատող աստղաֆիզիկոսները և ռադիոաստղագետները գրանցվեն, գան և գնեն որոշակի հատվածը ժամի աշխատանքի, ռադիոդիտակի, կատարեն իրենց դիտումը, հայտնաբերեն ինչ որ պետք է հայտնաբերեն, դնեն իրենց գիտական խնդիրները և լուծեն։ Դեռ Հայաստանում չկան այդ ռադիոաստղագետները, բայց այսօր արդեն մենք ունենք հայտեր և ուրեմն ցանկություններ նամակների տեսքով, գրավոր և բանավոր աշխարհի տարբեր գիտնականների կողմից, թե երիտասարդ, թե փորձառու, որ ուզում են, որ մեր ռադիոդիտակի վրա դիտումներ կարողանան կատարել, երբ որ այն աշխատի։ Համապատասխանաբար մենք ունենք թիմ, ինժիներների թիմ, որոնք գիտեն ինչպես կարելի է վերականգնել ռադիոդիտակը, իսկ մի շատ կարևոր բան ասեմ, ռադիոդիտակը անտենան է և էլեկտրոնիկան, ընդունիչները, կաբելները, սարքերը, ծրագրային մասը, ամբողջ արժեքը այդ համակարգի, այսպես ասենք, այսօրվա գներով մոտավորապես 80-90% մետաղն է անտենան ինքը, մնացածը այդ էլեկտրոնիկան։ Այն ինչ որ մենք ունենք այսօր, այն մետաղն է, որը կա լավ վիճակում, այսինքն արժեքի 80%-ը մենք արդեն ունենք, այո, ունենք, անհրաժեշտ է նախագծել, կառուցել և տեղադրել այդ ամբողջ էլեկտրոնային հատվածը, մասը մոդեռնիզացնել, որոշ աշխատանքներ, համալարման աշխատանքներ պետք է կատարվեն նաև վետաղական մակերեսի և կառուցի մեխանիկայի հետ, որովհետև 2012 թվականից ի վեր կոնսերվացված է գործիքը, չի գործում ֆինանսների բացակայության պատճառով, ավելի շուտ այն փոքր ֆինանսավորումը, որը ստանում է Չապակցության ազգային ինստիտուտը պետությունից տարեկան, որոշվեց այդ հիմնարկում չծախսել ռադիոդիտակի վրա և փորձել որոնել արտաքին միջոցներ։ Մենք ունենք թիմը, որը կարող է դա անել, մենք ունենք Հայաստանի իրավազորություն հիմնադրամը նախաձեռնել է այս ծրագիրը, և մենք ունենք Հերունու ազգային տիեզերական կենտրոնի ստեղծման համար, ուրեմն թվով 10-ից ավելին հուշագրեր, գրավոր ուրեմն պայմանագրեր տարբեր հիմնարկությունների հետ աշխարհի, որտեղ նրանք ուրեմն հաստատում են իրենց ցանկությունը մասնակցել ուրեմն վերազինման աշխատանքներին, տրամադրել որոշակի գումար, լինի դա աջակցություն տեխնիկական, լինի դա գումարային, լինի դա ծրագրային ուրեմն փաթեթների տեսքով, այսինքն աջակցություն։ Հայաստանի իրավազորություն հիմնադրամը մշակել է գործարար ծրագիր, այդ ծրագիրը ներկայացվել է Էկոնոմիկայի նախարարությանը, Էկոնոմիկայի նախարարությունը ղեկավարը պետությունն է սեփականատերը, և մեր ծրագրի համաձայն առաջարկում է էլի պետական սեփականությամբ, բայց առանձնացված գիտական հիմնարկություն ստեղծել, որը կոչվի Հերունու տիեզերական ազգային կենտրոն։ Այդ առաջարկը և գործարար ծրագիրը Էկոնոմիկայի նախարարության կողմից կազմված կառավարության որոշման նախագծի հետ միասին շրջանառվել է մի շարք շահագրգիր գերատեսչություններում, ստացվել են կարծիքներ, դիտողություններ, հաշվի են առնվել մեր կողմից այդ դիտողությունները, և այս տարվա օգոստոս ամսին եղավ հանդիպում փոխվարչապետ Տիգրան Ավինյանի մոտ, ուր քննարկվեց հարցը Էկոնոմիկայի նախարարի և իմ ներկայությամբ, որոշվեց, որ այո, դա ակտիվներ են, պետական ակտիվներ են, և կա կազմակերպություն, որը ծրագիր ունի և հնարավորություն ունի և նվիրատուներ ունի այդ պետական, էլի պետական սեփականության ակտիվները շահագործել, դարձնել նրանք, նրանց օգտավետ, ոչ թե դամբարան, որը այսպիսի հիմա է այնտեղ, այլ աշխատող մի բան, այնպես որ ուրեմն կրկնեմ պարոն Ավինյանի խոսքերը, ինչու չտանք, ուրեմն անցել է որոշ ժամանակ օգոստոսից, և վերջնական որոշում կայացնելու համար մենք սպասում ենք հերթական հանդիպմանը
վարչապետի մոտ, այսինքն հիմա ծրագիրը ընթացքի մեջ է, դանդաղ է մի քիչ, բայց կա այդ գործընթացը, պետք է քաղաքական որոշում կայացվի, և կարծում եմ, որ մեր կառավարության տրամադրվածությունը այս պահին հատկապես ինժեներական տեխնիկական ոլորտում, Հայաստանը բարձրագույն տեխնոլոգիաների ոլորտում, ուրեմն զարգացած երկրների, գերզարգացած երկրների շարքին հասցնելը, դրանով իսկ կոնե տնտեսական հեղափոխությունը ապահովելու, այսպես միտումը միանշանակ համընկնում է մեր ցանկության հետ։ Շատ լավ, շատ շնորհակալություն, ցավոք սրտի մեր ժամանակը սպառվում է։ Մեր ռադիոլսողների և ռադիոդիտողներին հիշեցնեմ, որ դուք դիտում եք հակահարասպել հաղորդում, մեր հյուրն էր Հայաստանի Հասկային Պոլիտեխնիկական Համալսարանի պրոֆեսոր Արայիկ Սարգսյանը, շատ շնորհակալ եմ այս ընդհանուր համար, շնորհակալ։